Շնորհակալություն, հարցերը բազմաթիվ էին, կփորձեմ անդրադառնալ հիմնական հարցերին։ Ուրեմն մեր օրենքի նախագիծը, որը որ ձեզ ներկայացվեց, երեք նպատակ է հետապնդում։ Առաջինը՝ չթողնել, որ նոր ծխողներ մեր դեռահասներից ձևավորվեն։ Երկրորդը, որպիսի երկրորդային ծուխը չազդի շրջակա միջավայրում գտնվող մարդկանց վրա եւ չազդի նրանց առողջության վրա, եւ երրորդը, որպիսի նպաստենք ծխողներին, օգնենք, որ իրենք թողնեն ծխելը։ Եւ օգտագործել ենք միջազգային փորձը, բազմաթիվ հարցապնդումներ, թե ինչպես կանդրադառնա առողջության վրա։ Այո, տարբեր երկրներ գրանցել են, Ամերիկայի միացյալ նահանգները հնչեցին, տարբեր երկրներ գրանցել են, որ նմանատիպ օրենքներ երբ որ ընդունում են, ծխելու տարածվածությունը իջնում է, եւ ես նշեցի իմ նախնական խոսքում, որ 1-ից 2% տարեկան իջնում է, եւ մենք ակնկալում ենք, որ 2024 թվականից, երբ բոլոր դրույթները արդեն կգործան, տարեկան այդքան նվազեցում կունենանք ծխողների շրջանում։ Առողջապահական որոշակի ազդեցությունից մեկ թիվ բերեմ, բայց եթե կուզենաք լրացուցիչ կներկայացնեմ, որ ուժի մեջ մտնելուց հետո հիմնականում երկրներում 6 ամսվա ընթացքում սրտամկանի ինֆարկտի հոսպիտալացումների դեպքերը նվազել են միջինում 20%-ով 6 ամսվա ընթացքում։ Ցուցադրության հետ կապված ասեմ, մեր գործընկերները դեմ են, որ ցուցադրվի, որ չցուցադրվի, մենք առաջարկում ենք, որ ցուցադրությունը արգելվի։ Ինչի համար ենք առաջարկում? 2017 թվականին մոնիտորինգ է իրականացվել եւ պարզվել է, որ հիմնականում տեղադրվում են ծխախոտային արտադրատեսակները երեխաների տեսանելիության դաշտում, դպրոցների շրջակայքում եւ քաղցրավենիքի խաղալիքների շրջանում։ Մենք բոլորս հասկանում ենք, թե ինչ նպատակ է դա հետապնդում, որպիսի մեր երեխաները սկսեն ծխելը։ Նորագույն այդ ուրեմն ծխախոտի ապրանքատեսակների հետ կապված հարգելի գործընկերներ, որևէ ապացույց չկա, որ այս նոր տակածվող եղանակով կամ էլեկտրոնային ծխախոտային արտադրատեսակները քիչ վնասակար են, չկա նման որևէ ապացույց, ընդհակառակը ապացույցներ կան եւ արդեն բավականաչափ, որ նմանատիպ հիվանդություններ են առաջացնում, ինչպես եւ սովորական ծխախոտը։ Եվ կապված տնտեսվարողների վրա ազդեցություն, ասեմ, որ որևէ հիմք չքթանքենք մեր բազում հարցումների ընթացքում, որը որ պաշտոնապես կտեսնեին եւ հարկային դաշտում եւ ընդհանրապես, թե ինչպես կազդի այդ փոքր տնտեսվարողների ուրեմն ֆինանսների վրա։ Եվ ժամանակը լրացել է, ասեմ, որ բժշկական օգնության հետ կապված, եթե կարելի է մի քիչ ավելի։ Շնորհակալություն, ասեմ, որ մենք ներկայացված նախագծով նախատեսում ենք իհարկե բժշկական օգնության հետ կապված հոդված, բայց միաժամանակ աշխատանքներ ենք տանում եւ բժիշկների վերապատրաստումներ ենք անում, եւ դեղերի արդեն հասանելի են դրանք ապտեկաներում, բայց նաեւ մյուս տարի նախատեսում ենք թեժ գծի բացում, որը որ կօգնի մեր ուրեմն քաղաքացիներին թողնել ծխելը։ Եւ վերջում չեմ կարողանա անդրադառնալ բոլոր հարցերին, բայց վերջում ուզում եմ խնդրել մեր բոլոր падգամավորներից, որ այս բեմից չհնչացնեն որևէ թյուր տեղեկատվություն, որ ծխելը որևէ տարիքում կարող է օգտակար լինել, եւ ես ուղղակի ուզում եմ ցույց տալ ձեզ բոլորին եւ օգտագործեմ այս ամբյոնը, որ բոլորը տեսնեն, որ ծխախոտից առաջանում է թոքի էմֆիզեմա, ծխախոտի օգտագործումից առաջանում է գանգրենաներ։ Տիկին Մանուշյան, ամփոփեք, խնդրում եմ, մեկ նախադասությամբ ամփոփեք։ Բերանի խորոչի քաղցկեղ, լեզվի քաղցկեղ, կոկորդի քաղցկեղ, բնածի նարատներ, թոքերի քաղցկեղ, մա անպայման եւ վաղաժամ մա, բայց ուզում եմ նշել, եւ ռևմատոիդ արթրիտի համար նույնպես ապացույցներ կան, որ հանդիսանում է ռիսկի գործոն ծխախոտի օգտագործումը, նամանավանդ այն մարդկանց մոտ, ովքեր որ 20 տարուց ավել է ծխում են, եւ իրենց մոտ չի նկատվում ռեմիսիա։ Շնորհակալություն։